Ինձ 40 էկան։ Մեր կամերային արտիստներն են։ Հա։ Հա։ Կանայք, ուրախ եմ ձեզ ողջունելու այս գեղեցիկ և հյուրընկալ դահլիճում, շնորհակալ ենք երեկոն մեզ հետ կիսելու համար։ Հայաստանի Պետական Կամարային նվագախումբը մեծ երախտիքով և գնահատանքով է վերաբերվում կանանց և չէր կարող անտարբեր մնալ և չստեղծել հնարավորություն կանանց ժպիտը վայրելու։ Ստեղծեց մշակութային առիթ։ Սիրելի կանայք, մեր շնորհավորելու է եկել տաղանդավոր, բոլորիս կողմից արդեն սիրելի և երաժշտ արվեստում իր գույն ու բովանդակություն ունեցող սաքսոֆոնահար Ֆեդերիկո Մոնտալչին։ Սիրելի ուրդնդի, շնչելու են մեզ ծանոթ և անծանոթ ստեղծագործություններ, բայց վստահ եմ, որ տուն վերադառնալու ենք դրական և նոր լիցքերով։ Իդեպ այս ստեղծագործական մշակութային իրադարձության իրականացման համար շնորհակալ ենք Սեգաֆրեդո ընկերությանը, Արեմի Բերգ գինիների պետական կամերային նվագախումբը, գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Վահան Մարտիրոսյանը։ Ամերիկի մեկնարկին հնչի անմոռանալի Բիթլզ, մշակումը Ռոբերտ Գրանատայի։ Ձեր ծափահարությունների ներքո բերում հրավիրում Վահան Մարտիրոսյանի Ֆեդերիկո Մոնտալչին։
լրջի վայրը։ Thank you.
Այսօր երեկոն մի անակնկալներով եւ եւս մեկ անակնկալ հայ իտալական համագործակցության ներքո։ Տաղանդավոր բազմերանգ, իմպրովիզացիոն արվեստի վարպետ, երաժիշտ, ակորդիոնահար Սիմոնե Ձանկինին կմիանա մեր այսօրվա ստեղծագործական ընթացքում։ Зарядка еще не дропила на нас.